Շարունակում ենք ծրագիրը եթերում է RTN News-ն է հարգելի հեռուստատիտողներ եւ այժմ արդեն մեր տաղավարում է Արմենը Չիբուխչյան, ում դուք հաստատ գիտեմ արդեն սպասում էիք, բարև ձեզ Արմեն։ Ողջույն։ Եվ այսօր պարոն Չիբուխչյանի հետ անդրադառնալու ենք փաստին, որ հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարել է, որ լիազորված է հրապարակել Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև հարաբերությունների հաստատման Ադրբեջանի կողմից փոխանցած 5 կետերի վերաբերյալ Հայաստանի արձագանքը պատասխան 6 կետերը։ Այս մասին անընդհատ ասում էինք 6 կետ, 6 կետ, բայց այդպես էլ չէր հրապարակվում։ Դե հիմա հնարավորություն ունենք կետ առ կետ անդրադառնալու դրանց եւ պարոն Չիբուխչյանը իր տեսակետը կհայտնի այս մասին։ Ուրեմն կետ առաջին։ Առաջին կետում պարզապես գրված է, որ փետրվարի 21-ին թվագրված նամակին, որը հայկական կողմին է փոխանցվել մարտի 11-ին, այսինքն 20 օր անց, պատասխանում ենք։ Սա առաջին կետներ, տեղեկացրել են, որ պատասխանում են։ Երկրորդ կետը. Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ունեցել և չունի տարածքային պահանջներ Ադրբեջանի Հանրապետության նկատմամբ։ Այստեղ ասվում է, որ Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և սահմանները 1991 թվականի դեկտեմբերի 8-ին ԱՊՀ-ն ստեղծելու մասին համաձայնագիրը Ադրբեջանի Հանրապետության հետ համատեղ ստորագրելով Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է 1992 թվականի փետրվարի 18-ին։ Այսինքն այդ ժամանակ, որ մենք ստորագրել ենք, փոխադարձաբար ճանաչել ենք իրար միանալով տվյալ ալկառույցին։ Երկրորդ կետը հենց սրա մասին է։ Այո, երևի առաջին կետը կարծում եմ այսպես կարող է մի փոքր ծիծաղելի թվալ, որովհետև պատասխան նամակ են գրում առաջին կետ։ Որ կետ են հաշվում։ Բայց ես որքան հասկանում եմ, դե փորձեմ ֆանտազիաս այսպես շատ ուժեղ գործի դնել, որտեղ ինչ որ մի ձև հասկանանք ինչի է այս կետը նշվում, երևի թե պատճառն այն է, որպեսի օֆիցիալ ցույց տամ, որ Հայաստանի Հանրապետությունը պատասխանել է, այսինքն արձագանքել է, այո, եւ որովհետեւ ադրբեջանցիները գուցե էս է պատճառը, գուցե կարող է այլ է, կարող է ձևն է այդպես, բայց ադրբեջանցիները հիշում են, որ անդա տասնում որ Հայաստանը անարձագանք է դառնում։ Մենք հիշում ենք, անկամ եթե չեմ սխալվում, հիշում եք ԱՊՀ խորհրդարանականների հավաքի ժամանակ Ալեն Սիմոնյանը, որ ադրբեջանցի պատվիրակի հետ բանավեճի մեջ մտա, եթե չեմ սխալվում, այն ժամանակ Ալեն Սիմոնյանը ասաց, որ մենք համաձայն ենք, այո, որտեղ ադրբեջանցի պատվիրակն ասում էր, որ մենք առաջարկել ենք Հայաստանից կարծեմ արձագանք չկա եւ այլ եւ այլ, Ալեն Սիմոնյանը ասում են, որ կա արձագանք մի կետով ամբողջ, հիմա ասում ենք, այո, կա արձագանք, ես էլ օֆիցիալ փաստաթղթով պատասխանում ենք, դե անցնենք, ես մի քիչ անգամ հումորային եմ, երկրորդ կետը սահմանները ճանաչելու մասին, սա շատ կարեւոր հարց է, գիտեք ինչ, ես ենթադրում եմ, որ ստեղ էլի վտանգների մասին է խոսքը, որ Հայաստանը փաստում է, որ մենք չունենք Ադրբեջանի տարածքային ամբողջ տարածքային պահանջներ, որտեղ Արցախի հարցը արդեն դիտարկվում է որպես ոչ թե որպես տարածքային խնդիր, այլ ժողովրդների ինքնորոշման խնդիր, անվտանգության, այո, անվտանգության խնդիր եւ այլն, հա, եւ հետեւաբար այս ինչ առումով է կարեւոր, որպեսզի Ադրբեջանը որևէ կերպ չկարողանա միջազգային հանրությանը ապացուցել, որ Հայաստանը դեստրուկտիվ է, Հայաստանը չի ճանաչել եւ չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, հետեւաբար մենք կարող ենք ունենալ նկարտումներ կամ ոտնձգություններ կարող ենք իրականացնել, այսպես իհարկե չգրված բան եմ ասում, այս արձագանքը մոտավորապես այսպեսին կարող են։ Հետո մենք այս իրավունք ենք վերապահում, ուրեմն չճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, դրանից բխող հետևանքներով։ Հետևաբար կարծում եմ, այս կետը շեշտելով Հայաստանի իշխանությունները փորձում են ապահովագրել ինչ որ չափով հետագա անկանխատեսելի հետևանքներից։ Հաջորդում է երրորդ կետը։ Հայկական կողմի համար հիմնարար են Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության երաշխավորման, նրանց իրավունքների եւ ազատությունների հարգման, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի որոշման հարցերը։ Այո, այստեղ շատ կարևոր է, որովհետև այս երրորդ կետով ըստ էության բարձրացվում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հարցը։ Գիտեք, այս կետը ինչով է հետաքրքիր։ Մենք վերջում ընդհանուր կանդրադառնանք այս խնդրին ընդհանրապես։ Տեսեք, այս կետը, եթե դառնում է քննարկման առարկա, ինքը հետագայում շատ լայն դիապազոնով կետ է դառնում, հա, եւ մենք կարող ենք այս կետը խաղարկել ըստ տարածաշրջանում ստեղծված իրավիճակի, ըստ մեր ունեցած անվտանգային միջավայրի, ըստ մեզ որքանով մենք մեծացրել ենք մեր նշանակությունը տարածաշրջանում, հետեւաբար այս կետի նշանակությունն էլ, այս կետում ունեցած մեր հավակնությունները ըստ այդմ կարող է
փոխվել։ Իհարկե ոգևորվել որը մեկին խորհուրդ չեմ տալիս, բայց պետք է մի բան հաշվի առնել։ Հիշում եք Ալիևը ասում էր, չկա Արցախի հարց, ինչ կարգավիճակի մասին է խոսքը։ Դա բազմիցս այս մասին է խոսել կրկնել, բայց ահա մենք տեսնում ենք, որ փաստորեն կա Արցախի հարց, կա Արցախի կարգավիճակի հետ եւ այն հարց եւ այն ներառված է խաղաղության այդ պայմանագրի շրջանակում ընթացող բանակցություններում, իսկ որպես քննարկվող կետ։ Սա այն էր, եթե չեմ սխալվում, ինչ նաև շարկում էր ընդդիմությունը, չէ՞, եթե չեմ սխալվում։ Այո, այդ մասին դեռ երևի կխոսենք, ավարտենք այս կետը, այո։ Չորրորդ կետը, հայկական կողմը կարևոր է համարում Ադրբեջանի Հանրապետության նախագահի, Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 21 թվականի հունվարի 11-ի, նոյեմբերի 26-ի հայտարարություններում ամրագրված պարտավորությունները։ Սրանց մասին անընդհատ խոսվում է, բայց նաեւ արձանագրվեց փաստով չորրորդ կետով։ Տեսեք, եթե խոսքը նոյեմբերի 9-ի, դե բնականաբար ես չգիտեմ որքանով, խոսքը եթե միայն նոյեմբերի 9-ի մասին գնար, մենք կհասկանանք, որ սա գերիների մասին է, հա։ Այստեղ կա գերիների հարցը, որովհետև նոյեմբերի 9-ի պայմանագրով պետք է վերադարձվեին, այսինքն ստեղության վերադառնային գերիները։ Բայց այս կետի մեջ այստեղ երկու վտանգ եմ ես տեսնում։ Առաջին կետ, այստեղ բոլոր այն պայմանագրերն են, որոնք ստորագրվել են ԵՌԱԿՈՒՄ ֆորմատով Ռուսաստանի հետ։ Երկրորդը, եթե չեմ սխալվում, այս կետերի մեջ կան դեմարկացիա եւ դելիմիտացիային վերաբերող հարցեր, որոնք կրկին զետեղված են ԵՌԱԿՈՒՄ ֆորմատում։ Հետևաբար ես այս կետին միանշանակ չեմ վերաբերում, եւ այստեղ վտանգներ կան, եւ ես գիտեք ինչ, այսպես եթե Ադրբեջանը, ես գիտեք ինչ, սա արդեն ստորագրված պայմանագրեր են, հա, ես չգիտեմ միտքը հենց այս կետը ներառել, կարելի է առանձին ուղղակի գերիների վերադարձի հարցը ներառել բանակցություններում։ Դե եթե հետո նաև սրանք բացելու ուղղակի, եթե գերիների վերադարձի համար են ներառել այս ամբողջ կետերը, այս ամբողջ ԵՌԱԿՈՒՄ բանակցությունների արդյունքները, այսպես ասած, այս մի կետով, այո, ես չգիտեմ, այս համենապես ես վստահությամբ չեմ վերաբերվում այս կետին։ Լավ, հարգելի հեռուստադիտողներ, այժմ գովազդային դաթարի ժամանակն է, 5-րդ, 6-րդ կետերին կանդրադառնանք գովազդից հետո։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորհրդարանացման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը։ Կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը նո եղեք ինքնավստահ։ Շարունակում ենք ծրագիրը, եթերում է RTN News-ն, մեր տաղավարում է Արմենը Չեբուխչյան եւ խոսելով 4-րդ կետի մասին հստակ պատասխանել մի քիչ դժվար է, թե բայց եթե ինչ որ բանկ ուզեք ավելացնել, մի բանկ ուզենամ ուղակի ավելացնել, տեսեք, կարելի է օրինակ ներառյալ, որտեղ էստեղ տեսակ, այս եթե չեմ սխալվում, այս կետերի մեջ կա յետակառուցվածքների ապա բլոկադա, այսինքն այո, դա ընդհակառուցվածքներ, բացելու, ճանապարհները եւ այլն, այո, այո, եւ նույն կերպ կարելի է ներառել օրինակ նաեւ բրյուսելյան պայմանավորվածությունները։ Ինչի՞ չի ներառվել բրյուսելյան պայմանը, եթե այս տրամաբանությամբ ենք գնում, էլի, որովհետեւ սա նաեւ, այսպես ասած, Ադրբեջանը կարող է նույն արևմուտքին այսպես թափահարել եւ ցույց տալ, որ Հայաստանը, այսպես տեսեք, Հայաստանն է գնում Կրեմլի պատվերով, այո, եւ ոչ թե մենք իրականում։ Դե իրենք պատասխանում են 5 կետերին, Արմեն, այս առումով, այսինքն իրենք եթե դրա մասին չեն խոսել, մենք էլ դրան չենք պատասխանում։ Մենք պատասխանում ենք իրենց առաջ քաշած, չէ՞, 5 կետերին։ Չէ, սա ոչ թե մենք պատասխանում ենք, այլ իրենք 5 կետ են առաջ քաշել բանակցությունների համար, մենք էլ ասում ենք, մենք էլ մեր կետերն ենք առաջ քաշում բանակցությունների, սա ոչ թե ավելի շուտ պատասխան, այլ իրենց կետերին ավելացնում ենք, այսինքն բանակցությունները ընդանալու է 5 գումարած 6-11 կետերի շուրջ։ Իհարկե առաջին կետը հանում ենք, կարելի ասել 10 կետերի շուրջ։ Լավ, անցնենք 5-րդ կետին, որպեսզի գոնելերիվ հասցնենք։ 5-րդ կետը, հայկական կողմը պատրաստ է սկսել բանակցություններ խաղաղության, հարաբերությունների կարգավորման պայմանագիր կնքելու եւ Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև միջպետական հարաբերություններ հաստատելու համար ՄԱԳ կանոնադրության, Քաղաքացիական եւ Քաղաքական իրավունքների միջազգային դաշնագրի եւ Հելսինկյան եզրափակիչ ակտի հիման վրա։ Սա շատ ընդգրկուն։ Այո, այո, այսինքն տեսեք, այս կետում էլ ներառված է կրկին այստեղ տարածքային ամբողջականության լի սկզբունքը կա,
որտեղ նշվում է Սինքյան եզրափակիչ ակտը ազգերի ընդունշման եւ ուժի չկիրառման, բնականաբար այսպես բոլորը միջազգային իրավունքի համապատասխան, միջազգային ընդունված նորմերի համապատասխան, բանը խաղաղության բանակցություններ սկսելու, հարաբերություններ հաստատելու մասին, այստեղ էլ գիտեք ինչն է հետաքրքիր։ Ըստ էության այն ինչ որ Մինսկի խմբում բանակցություններ Մադրիդյան սկզբունքների շուրջ եւ ընդհանրապես այդ ընդհանուր, այսպես հատված-հատված այդ կարծում եմ այդտեղից նորից ինչ որ օրակարգեր են բերվում, միավորվում են առանձին հիմա օրակ առանձին կետեր են ստեղծվում, հիմա չի կոչվի Մադրիդյան սկզբունքներ, կկոչվի 10 կետեր, ասենք եւ այլ եւ այլն, այսպես հավաքվում է, էլի պատկերը ընդհանրապես։ Բայց ցանկ օգնի որ Կոսովոյի փաստին անդրադառնալու նաեւ մեր դեպքում, Արցախի դեպքում։ Արցախի Կոսովոյի փաստին անդրադառնալու Կոսովոյի պես լինելու համար Հայաստանը պետք է կապ չունենա Արցախի հետ։ Արցախը պետք է առանձին պայքար սկսի սուբյեկտային, այսինքն Ռոբերտ Քոչարյանը որ հանեց Արցախի սուբյեկտայնությունը, ժանեկին Արցախը բանակցային կողմեր ա։ Մե այդ ժամանակ ավելի շուտ այդ հարցը կարող էր լուծվել տեսականորեն։ Հայաստանը երբ որ Արցախի հարցով բանակցում է, ստացվում է որ անուղակի Հայաստանը խախտում, այսինքն ուրիշ երկրի տարածքի նկատմամբ հավակնություններ է ունենում, հա, եւ այստեղ դժվար է պատկերացնել, որ կգործի այս կետերը, ասենք եւ այլն, մի քիչ դժվար են պատկերացնում ենթադրենք, բայց երբ որ Արցախն է իր պայքարը տանում, սա այստեղ արդեն ազգերի ինքնորոշման սկզբունքը լիարժեք կարող է գործել։ Այսինքն Հայաստանը, ես մենք 20-30 տարի նույն սխալը գործեցինք, մենք չհասկացանք Հայաստանը այս պատմության մեջ պետք էր լինել ընդհանմենը, ոչ բանակցային կողմ, ոչ մեկ, պետք էր լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Մյուս բոլոր հարցերը պետք է վարեին արցախցիները, եւ իրենք պետք է լինեին սուբյեկտ, եւ որպեսին որ կային, հետեւաբար միջազգային հանրությունը հետեւաբար ճանաչելու էր նրանց, եւ աստիճանաբար նրանց սուբյեկտանությունը մեծանալու իրավ գուցե հաջողություն ունենք։ Ինչո՞ւ ասացի հիմա այդպես է, որովհետև հիմա Արցախը ակտիվորեն բարձրաձայնում է այդ մասին, որ իրենք են իրենց խնդրի տերը, այսպես։ Դե արդեն ուշ է, որովհետև հա։ 6-րդ կետով համապատասխան բանակցությունների կազմակերպման համար հայկական կողմը դիմել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Սա այն է, ինչը որ Հայաստանը ներկայացրել է Ադրբեջանին իհարցականք իրենց ներկայացրած 5 կետերի, ասել է պարոն Մարուկյանը, ում այսօր վստահվել է այդ կետերը բարձրաձայնել։ Տեսեք, այստեղ Հայաստանը փորձում է վերակենդանացնել Մինսկի խումբը, այստեղ էլ ես ունեմ հարցեր, չեմ պնդում, ուղղակի եկեք մտածենք բարձրաձայն։ Բարձրաձայն մտածում ենք։ Մինսկի խումբը այսօր կաթվածահար է Ռուսաստանի պատճառով, որովհետև Ռուսաստանը սկզբում չէր ուզում Մինսկի խմբին թույլ տալ գործնական բանակցային հարցերին մոտենալ, այսինքն ասում էր լուրջ հարցերը, կարգավիճակների, այո, այդ հարցը ես կլուծեմ, ճանապարհներ կբացվեն, կփակվեն, ովում տարած կտակը ճանաչի, չի ճանաչի, դա իմ անձնական խնդիրներ են, դուք կզբաղվեք հումանիտար հարցերով, հետո եւ այլն, հա, այսպիսի իրավիճակ էր ստեղծել, լկտի էր պահում իրեն։ Հիմա արդեն երբ որ Ռուսաստանը պարտվում է Ուկրաինայում եւ ինքը արդեն տեսնում ենք ինչ մրցավազքի մեջ է մտել, որպեսզի Արցախի հարցի լուծումը չգնա դեպի Եվրոպա, հիմա ըստ էության Մինսկի խմբի գործարկելը, որտեղ Մինսկի խումբը կա եւ Մինսկի խումբը Ռուսաստանը չէ, բայց մենք տեսնում ենք, որ Արևմուտքը այսօր չի գերադասում Մինսկի խմբի ֆորմատում անցկացնել այդ բանակցությունները։ Արևմուտքը գերադասում է Բրյուսելում կազմակերպել երկկողմ բանակցություններ, այսինքն կոչ է անում Հայաստանին եւ Ադրբեջանին միասին բանակցել եւ միասին լուծել հարցը։ Բայց միևնույն ժամանակ իրենց հայտարարություններում ասում են, որ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի։ Ճիշտ է, բայց եկեք հայտարարությունները բարի ցանկությունները առանձնացնենք իրականությունից։ Այո, Մինսկի խումբը, երբ որ Հայաստանն ու Ադրբեջանը մոտ լինեն պայմանով, այսինքն հիմնական կետերը համաձայնեցված լինեն, այդ ժամանակ իմաստ կունենա Մինսկի խումբի մուտքը եւ Մինսկի խմբի կողմից, այսպես ասած, վերջնական հասցնելը բանակցությունները, օժանդակելը եւ այլն եւ այլն։ Բայց մենք բազմաթիվ հայտարարություններ են չի լսում, որ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է պայմանավորվեն միասին։ Առանց միջնորդների Մինսկի խումբը ինչ է, միջնորդ չէ։ Բայց Փաշինյանն էլ մեկ օր առաջ, երկու օր առաջ հայտարարեց, որ Ալիևի տարածած տեսակետը, թե իբր սեղանի շուրջ դրվելու է միայն իրենց ուզածը, իրենց ասածը, բոլորովին չի համապատասխանում իրականությանը եւ հենց Արևմուտքի հետ բանակցությունների մասին էր խոսքը։ Դե, տեսեք, Ալիևի հայտարարությունների, այսինքն ես հարց ավարտեմ, Ալիևին կանդրադառնամ արագ, հա։ Այսինքն Մինսկի խմբի հարցը ինչպես է, հիմա տեսեք, Մինսկի խումբը կանչել է այս դեպքում, հարց է արև այսօրվա իրավիճակում, երբ որ դեռ Ռուսաստանի հետ կան բազմաթիվ հարցեր, ինչ է սա նշանակում, Հայաստանը փորձում է բոլոր գործընթացներում պահել Ռուսաստանին, թե սա ինչ որ ժամանակ շահելու, հասկանալով որ հակասությունները այդ երկրների մեջ լուրջ են, ինչ որ ժամանակ շահելու կամ ինչ որ բան, ամենաբար ես չգիտեմ, սա իմ համար երկրորդ
գետնե, որը դեռևս եթե խորքային իմաստով նայենք հարցեր է առաջացնում։ Իսկ ինչու՞ է այսքան ժամանակ գախնի իր պահը։ Հենց դա ասում, իսկ ինչ վերաբերում գախնի պահելը կարծոմ ընդհանրապես մի նպատակ ուներ, երևի Ալիևն ու Փաշինյանը պայմանավորվել են, որ դեռևս եկեք չբարձրացնենք, չհատարակենք։ Բայց քանի որ Ալիևը եւ իր վարչակազմը ռուսների հետ միասին խիստ անհրաժեշտություն ունեին այս թեժ իրավիճակում Հայաստանի ընդդիմությանը օժանդակելու, հետեւաբար շատ նենք ձևի նախ ներկայացվեց այս ընկետերը, որ իրանց ձեռ են տալի եւ ինչ որ այնպիսի տոնայնությամբ, որպեսի լարվածություն առաջացնի, եւ երկրորդ հանգամանքը վստահաբար Ադրբեջանը նաեւ այսպես արևմուտքին ինչ որ ուզում էր հասկացներ, որ տեսեք, եթե մենք վերցնում ենք, որ այն կետերը վիճահարույց են, որոնք ես նշեցի, որ տեսեք, սա մենք չենք, սա Հայաստանն է ռուսներին, այսպես ասած, ներգրավում գործընթացներում։ Գուցե, այսպես փորձենք մեկնաբանել։ Ամեն բան մեր եթերում գոնե ավելի պարզ կդառնա, թերևս երկու շաբթի արգելի հեռուստադիտողներ, որովհետև այսօր արդեն ուրբաթ է, իսկ մենք դարձյալ հանդիպելու հնարավորություն ունենք երկու շաբթի օրը։ Ձեզ հաճելի հանգստյան օրեր ենք մաղթում եւ ցտեսություն, մնացեք բարով։ Հաջողություն.